Մեր գործընկերները պարբերաբար հայտարարել են, որ պրոցեսը չի ընդլայնվում եւ առաջ չի գնում, նաեւ այն պատճառով, որ Հայաստան խմբակցության պատգամավորները չեն ստորագրել այն ձևաթղթի տակ, որը ներկայացրել է մեր գործընկեր «Պատիվ ունեմ» խմբակցությունը։ Նաեւ եղել է հրապարակային հայտարարություն, որ իշխանական պատգամավորներից շատերը չեն միանում նաեւ այն պատճառով, որովհետեւ այդ ձևաթղթի տակ չկա մեր ստորագրությունը։ Հետևաբար, հաշվի առնելով նոր իրողությունը եւ մեր գործընկերների այդ վստահեցումները, ես մեր խմբակցության պատգամավորների 3 ամիս առաջ ստորագրված ստորագրությունները հիմա կփոխանցեմ «Պատիվ ունեմ» խմբակցությանը, կցելու այդ գործընթացին եւ ֆիքսելու, որ մեր ստորագրությունները կային ինչպես 3 ամիս առաջ, այնպես էլ հիմա։ Խնդրում եմ ուշադրություն թյուրիմացություններից խուսափելու համար նաև։ Եթե դա չբավարարվի եւ ֆիքսվի, որ դա տեխնիկական խնդիր է, այս ստորագրությունները կտեղափոխվեն նաև այն ձևաթղթի տակ, որը ներկայացնում է «Պատիվ ունեմ» խմբակցությունը։ Մենք ակնկալում ենք ողջամիտ ժամանակահատվածում լրացնել պակասող ստորագրությունները եւ հարցը բերել իրական մեկնարկը տալ իմպիչմենտի գործընթացը այս դահլիճում, բնականաբար ունենալով մեր ամբողջական աջակցությունը։